Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը Ժնևում հանդիպել է առողջապահության համաշխարհային կազմակերպության գլխավոր տնօրեն Թեդրոս Ադհանոմ Գեբրեյեսուսի հետ։ Հայաստանի նախագահը եւ ԱԱԿ ղեկավարը զրուցել են COVID-19 համավարակի եւ դրա հաղթահարման ուղված պատվաստումային գործընթացի մասին։ Նրանք նշել են, որ պատվաստումը համավարակի դեմ պայքարի դրա կանխարգելման ու բուժման ուղված, ինչպես նաեւ համավարակային իրավիճակում բնականոն կյանք վերակառուցելու հիմնական միջոցն է ու հնարավորությունը։ Հանրապետության նախագահը եւ ԱԱԿ գլխավոր տնօրենն իրենց անհանգստությունն են հայտնել, որ Հայաստանը պատվաստումների առումով դեռևս ցածր ցուցանիշ ունեցող երկրների շարքում է եւ վերջերս հայտնվել է կարմիր գոտում, ինչը ենթադրում է հնարավոր սահմանափակումներ երկրի եւ նրա քաղաքացիների համար։ Այս վիճակի հաղթահարման ճանապարհը մատչելի ապահով արդյունավետ պատվաստանյութերն են եւ պատվաստման գործընթացն։ Այս համատեքստում նախագահ Սարգսյանը կարևորել է նաեւ միջազգային գործընկերների աջակցությունը։ ՀԱՊ քաղաքական անվտանգության խորհրդում որոշում է կայացվել հաջորդ ՀԱՊ գագաթնաժողովն անցկացնել Երևանում 2022 թվականի 4-րդ եռամսյակում։ Տաջիկստանում լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ այս մասին հայտարարել է ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը։ Հայաստանը սեպտեմբերի 16-ից ստանձնել է ՀԱՊ նախագահությունը։ Եվրոպոլը եւ Հայաստանը սեպտեմբերի 16-ին ստորագրել են ռազմավարական համագործակցության համաձայնագիր անդրսահմանային հանցագործությունների դեմ պայքարում համագործակցությունը լայնելու վերաբերյալ։ Տարածած հաղորդագրությունում նշվում է, որ համաձայնագիրը գործընկերներին հնարավորություն կտա աշխատել մի շարք առանցքային ոլորտներում, ինչպիսիք են միգրանտների մաքսանենգությունը, կիբերհանցավորությունը, թմրամիջոցների ապօրինի շրջանառությունը, փողերի լվացումը, գույքի կազմակերպված հանցավորությունը եւ մարդկանց տրաֆիկինգը։ Կառավարությունը շատ անհանգստացած է միջպետական կապանգորից հատվածում ստեղծված իրավիճակով եւ համարում է, որ ճանապարհի այդպիսի կարգավիճակը մեծ վնաս է տալիս տնտեսության առևտրին եւ զբոսաշրջությանը։ Կառավարության նիստից հետո լրագրողների հետ զրույցում ասել է Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանն, ընդգծելով, որ այդ խնդիրները պետք է լուծվեն սառնասրտորեն եւ հետեւողականորեն։ Բազմաթիվ զբոսաշրջիկներ մտավախություն ունենալով ճանապարհի վերաբերյալ խուսափում են գալ եւ ես գիտեմ, որ մեր արտգործնախարարությունն ԱԱԾ-ն պաշտպանության նախարարությունը կարելի է ասել իրական ժամանակի ռեժիմով աշխատում են այս հարցեր նոր լուծելու ուղղությամբ։ Բնականաբար պատերազմից հետո մինչև նորմալ կյանքի անցնելը այսպիսի պրոբլեմներ կլինեն, ուղղակի պետք է սառնասիրտ եւ հետեւականորեն լուծել այս խնդիրները, ասել է Էկոնոմիկայի նախարարը։ Ավստրալիայի Միացյալ Թագավորության եւ Միացյալ Նահանգների կողմից ձևավորված անվտանգության նոր գործընկերությունը չի թիրախավորում որևէ երկրի, այս մասին հայտարել է Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը երկրի խորհրդարանի համայնքների պալատում ելույթում։ Կարևոր է համայնքների պալատին պարզաբանել, որ գործընկերությունը նախատեսված չէ որևէ այլ երկրի հետ արճակատման համար, ասել է Ջոնսոնն այն հարցինի պատասխան, թե արդյոք գործընկերության ստեղծումը պատասխան է Չինաստանի ռազմական հզորության ավելացմանը։ Հայաստանի ֆուտբոլի ազգային թիմը նահանջել է FIFA-ի վարկանիշային աղյուսակում։ Ֆուտբոլի միջազգային ֆեդերացիան հրապարակել է սեպտեմբեր ամսվա նոր վարկանիշային աղյուսակը, որտեղ Հայաստանի ընտրանին 89-րդն է։ Նախորդ ամիս Խոակին Կապարոսի գլխավորած թիմը 88-րդն էր։ Դասակարգման աղյուսակի առաջատարն ամփոփող է Բելգիան։ Լավագույն տասնյակում են նաև Բրազիլիան, Անգլիան, Ֆրանսիան, Իտալիան, Արգենտինան, Պորտուգալիան, Իսպանիան, Մեքսիկան և Դանիան։